Ի դեպ, մեր ընթերցողները զանգահարում և հարցնում էին, թե արդյոք այն շարժումը, հա, որը Տավուշից մեկնարկեց և հասավ Երևան, մայիսի 9-ին բարձրանալու է հաղթանակի զբոսայգի և անմակրակի մոտ ծաղիկներ խոնարհեցնելու է, թե ոչ, բայց շարժումը այդ ուղղությամբ չգնաց, ինչ-որ այս մասին։ Ափսոսում եմ, որ այդպես եղավ, որովհետև այս նոր շարժումը պետք է բացի նրանից, որ ասի, որ Նիկոլը վատն է և սահմանազատումը լավ չի արվում, պետք է ինչ-որ ուղենիշներ փոխանցի մեր ժողովրդին, թե իսկ ինչ արժեքներով է առաջնորդվում, և մայիսի 9-ին մտնել Երևան և անմար կրակի մոտ չխոնարվել մեր 300,000 զոհված զինվորների հիշատակի առաջ, կարծում եմ, դա առնվազն բաց թողում է, որը իհարկե մեզ մոտ հարցեր է առաջացնում։ Եվ այսօր դուք ձեզ երևի զանգել են ընթերցողները, ինձ զանգել են մեր շարժման ներկայացուցիչները, անդամները, մեր մտավորականության ներկայացուցիչները և հարցնում էին, թե իսկ ինչն էր պատճառը, և արդյոք խորհուրդ տրվել է, որպեսզի այցելի ուրեմն այս շարժման առաջնորդը և մնացած ուրեմն ակտիվիստները այցելեն հաղթանակի զբոսայգի և խոնարհվեն անմար կրակի մոտ ծաղիկ դնեն։ Կարծում եմ, որ այստեղ կա բաց թողում և իր տեղյակ են, որ խորհուրդ տրվել է հենց մեր շարժման ակտիվ անձինք այդ խորհուրդը փոխանցել են, հասել է, չի հասել, չեմ կարող ասել, բայց կարծում եմ, այստեղ կա բաց թողում, այո, կա բաց թողում։